Ազգային ժողովի մոտ անցած շաբաթ ոստիկաների ու ցուցարարների բախումների դեպքերով 12 քրեական գործ է հարուցվել՝ զանգվածային անկարգության ու խուլիգանության մեղադրանքներով։ 8 մարդ կալանավորվել է, 2-ը տնային կալանքի տակ են, մեկի նկատմամբ կիրառվել է երկրից բացակայելու արգելքը։ Ռուբեն Մելիքյանը տնային կալանքի տակ գտնվող Տիգրան Սարիբեկյանի պաշտպանն է։ Ցուցարարների նկատմամբ հարուցված քրեական գործերը որակում է քաղաքական հետապնդում։ Պնդում է այդ գործողություններով իշխանությունները փորձում են միջազգային հանրության աչքին արդարացնել ոստիկանների իր ձևակերպմամբ բռնությունները։ Այդ դաժանությունները ոստիկանության բոլորի աչքի առաջ են։ Նրանք պետք է ինչ-որ դրան հակազդող բան ցույց տան, եւ հիմա ցույց են տալիս, ասում են, թե սկալմապ կալանավորել են արդեն հակառակը։ Փորձում են ցույց տալ, որ ինչ-որ ծանր հանցագործություն է տեղի ունեցել եւ ոստիկանները հերոսաբար պաշտպանել են։ Ըստ փաստաբան Մելիքյանի, հունիսի 12-ի դեպքերով դժող ներգրաված ոստիկանների ցուցմունքները արժանահավատ չեն։ Մեկը ասում է, մեջ կծաված գնացի, ասացին ամեն ինչ նորմալ է, գնացի դու, բայց այդ պատը դժող է ճանաչվել։ Մեկը ասեց, դատակ շշով շիշը կպավ սաղավարտից գլխապտույտ ունեցա, դատակ շիշը պլաստիկ է, որ պտտում ես սաղավարտից գլխապտույտ։ Շշող մեծամասնությունը հավատ չեն ներշնչում նրանց ցուցմունքները, որ դրանք իսկապես ինչ-որ վնասվածք են ստացել։ Մելիքյանի տարեց պաշտպանյալի ականջն է վնասվել լուսաձայնային նռնակից։ Նրան մեղադրում են խուլիգանության համար։ Ըստ պաշտպանի, երբ Տիգրան Սարիբեկյանը վնասվածք է ստացել, գետնից մի փայտի կտոր է վերցրել ու նետել ոստիկանների ուղղությամբ։ Արհասարակ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի սկսած պայքարի ընթացքում ըստ քնչականի մոտ 5 տասնյակ քրեական գործեր են հարուցվել, 58 մարդու մեղադրանք է առաջադրվել, 29-ը կալանավորվել են, 10-ի նկատմամբ տնային կալանք է կիրառվել, 14-ի նկատմամբ երկրից բացակայելու արգելքը, 6 գործ 16 մարդու վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ արդեն դատարանում է։ Քնչական կոմիտեն գործ է հարուցել նաև ընդդիմադիր շարժմանը մասնակցելու նպատակով մարդկանց նյութապես շահագրգռելու հոդվածով։ Քնչականը հիմնվել է ցանցերով տարածված ձայնագրությունների վրա, որտեղ քննարկումներ կան մասնակցությունն ապահովելու, մեքենաներ տրամադրելու, ըստ քնչականի մարդականակ ապահովելու համար հատկացվող գումարի մասին։ Այս գործով 10 հոգու մեղադրանք է առաջադրվել, որից 9-ը դաշնակցականներ են, 3 կալանավորվածներից մեկը Գերագույն Մարմնի անդամ Գերասիմ Վարդանյանն է։ Ըստ քնչականի, Վարդանյանի մասնակցությամբ զրույցները եղել են Վայոց ձորի տարածքային կառույցների ներկայացուցիչների միջև մայիսի 26-ից հունիսի 6-ն ընկած ժամանակահատվածում։ Ենթադրել է Գերասիմ Վարդանյանը, բայ բանանգանին 15,000 դրամ փողատալի, ընդդեմ աշխատ 15,000 կտաս սուրիկին ոմանալ, իսկ 15,000-ն էլ ասում են բայ քո ձեռը։ Մենության մասին է խոսքը, ձայնագրությունով առնվազն ոչ շարարքն է նույնացում, ոչ կոպիտ ասած գումարի տրամադրման թե պատճառը թե նպատակը, էլի։ Գերասիմ Վարդանյանի պաշտպանը անհիմն է համարում կալանքի որոշումը։ Ձայնագրությամբ, որի հիման վրա մեղադրանք են առաջադրել, ըստ փաստաբան Բենի Գալստյանի, հստակ չէ, ինչ նպատակով է Գերասիմ Վարդանյանը գումար փոխանցում զրուցակցին։ Գործի հետ շագրգեր հաստորնակի դիտորդի մոտ առնվազն նույնիսկ հիմնավոր տաստակի մոտ որոշակի տաստակաս չի կարող լինել, որը խոսակցությունը տեղի է ունենում կոնկրետ անձ նյութապես շահագրգռելու մասով, ինչ որ հավաքին մասնակցել։ Եթե անհիմն է համարում կալանավորելու որոշումը, այդ դեպքում ինչն է դրդել իրավապահներին, Հոյիդա Գերագույն Մարմնի անդամին ազատությունից զրկել։ Պաշտպանը քաղաքական գնահատականներից խուսափեց ու հիշեցրեց իր պաշտպանյալի խոսքերը։ Հայտնել է, որ իր մոտ համոզմունքի առկա, որ իր նկատմամբ իրականացնում է հերթական քաղաքական հետապնդումը։ Քնչականը հերքում է քաղաքական հետապնդումների մասին հայտարարությունները, փոխանցում, որ իրականացնում է օրենքով սահմանված իր գործառույթները։